ուսուցիչ ստացա։ Իսկ մի քանի տպավորություն եք այդ կա։ Գետ առաջին ոչ մի դեպքում ընդունելի չի վկայ վերաճանշը, ոչ մի բարակյան, ոչ քննիչի սենյակում, ոչ դատախազի կողմից դալիճում։ Ու հիմա ըստ օրենքի հարցակնությունները տեսագրվում են ոչ կարծես գիտեմ։ Բայց երբ որ քննիչն է փակ սենյակում, մորանալով որ տեսագրվում է, կամ շատ դեր։ Փորձում ինչ-որ ճնշել իրար։ Բայց երբ որ բաց դատարանում դատախազները ամեն ինչ անում են որպես յուղորթող արծով եւ իր դա իրավաբանական դերանը կամ որևէ էմոցիոնալ ճնշում գործադրելով վկաների վրա խորզեն իրենց անհրաժեշտ բառերը, դա լավագույն ես նկարագրում, այս պահին Հայաստանում իրավապահ դատական, դատական այստեղ կապ չունի, ես բարակային իրավապահ համակարգ։ Կարծում եմ, որ սա դասագրքային համակարգ է, ինչպես չի կարելի իրագործել իրավապահ համակարգ։ Դա լավագույն ես, այսօր լավագույն ես հրաց, այսինքն երկու վկաների պարագայում, այս կողմից, այն կողմից, վերևից, ներքևից, ուղորթող, չուղորթող, ճնշող, չճնշող հարցերով կորզել այդ տագնապ, խուլիգանության սահմանը, օրենքի սահմանումը, տագնապ անհանգստություն բառերը, որոնք ակնհայտ չէր ստացվում, չէր հաջողվում։ Սա կարծում եմ գործը պիտի այսօր արդեն ավարտված լիներ, չգիտեմ իր դատական կարգերով հնարավոր է թե չէ, բայց այս օրվանից արդեն ակնհայտ դարձավ, կարծում եմ ցանկացածի առնել այստեղ գործը չկա, սա սովորական, ցավոք սրտի Հայաստանում սովորական դարձած քաղաքական հետապնդում է իրավապահ համակարգի օգտագործումը։ Պարոն Մամջանյան, թե շեղվե մի փոքր թեմայից, Միացյալ Նահանգներում հանրապետականները վերադարձան, ինչ ակնկալել Հայաստանում այս առումով։ Հարցի մեջ պատասխանը ինձ թվում է կար, թեպետ պետականը բազմիցս հայտարել է, երևս մեկ անգամ հայտարել է, որ մեր նպատակը իշխանափոխությունն է, բայց մնացածը դուք հարցը լավել տվեցիք մեկնաբանության կարգը։ Ամեն դեպքում իրավիճակ փոխվում է ամբողջ աշխարհում, Հայաստանում դեռ մեզ չի աջակցում, չի փոխվում աշխարհում այս կամ այն քաղաքական հոսանքների գալու, ավելի հզորանալու, իշխանության գալու հետ կապված, բայց ցավոք սրտի Հայաստանի քաղաքական դաշտը այդպեսին չի։ Հայաստանի հայրենասերներ մենք խոսք ունենք, գործ ունենք հայրենասերների եւ ոչ հայրենասերների հետ։ Կապ չունի լիբերալները կգան իշխանության, թե խորը պահպանողականները, կարող է իշխանության հայրենասերները։ Շնորհակալություն։